ես կանադաբան դրան եւ մի ահագադարձում եմ կոնկրետ պարոն Սիմոնյանի երեք հնչեցած մտքի հետ, դե թող Պուտինն էլ փակվի 100 աշխատողով եւ մտահոգություններից մեկում նշում է պարոն Սիմոնյանը, որ վիճակախաղերի ոլորտում աշխատող մարդիկ նրանք մասնագիտական աշխատանքներ չեն ունենում։ Ես ուզում եմ ավելի հստակա, ավելի բառացի պարզաբանել, թե ինչ նշանակում դա։ Չի կարող որևից է մեկը աշխատել մեքենական գրասենյակում եւ այդ աշխատանքը չհամարվի մասնագիտական աշխատանք։ Ինչի՞, որովհետեւ մարդը նախ պետք է դիաբետի համակարգչային հմտություն ունենա։ Դիաբետի բոլոր այն աշխատանքային ծրագրերին, որով աշխատում է տվյալ ընկերություն, պետք է դիաբետի կանոնակարգին, որը այդ ընկերության համար հաստատում է լիազորումը, պետք է դիաբետի այն նորմերին, ինչպես քաղաքացում գրանցել կամ վճարում կատարել։ Եվ այդ ամենի հետ մեկտեղ մարդը 1-2 ամիս վերապատրաստվում է ընկերությունում եւ անպատասխան քննությունից հետո անցնում աշխատանք։ Ինչպես կարելի է բնութագրել, որ այդ աշխատանքը մասնագիտական աշխատանք չի համարվում։ Դա ոչ օբսուրդ։ Եվ թող փակվի Գուդվինը իր 100 աշխատողով, ես նորից եմ գրկում, Գուդվինը չունի 100 աշխատող։ Գուդվինը մարտի 31-ի դրությամբ ունի 496 աշխատող։ Դրանք թվերը, որոնք շատ հեշտ կարելի է դիմել Բեգին եւ ստանալ հստակ հիմնավոր պատասխան։ Ձեր առաջարկությամբ քանի աշխատող կմնա գործազուրկ, նշեցիք, որ վարչական շրջաններում երկուական կետ պետք է ունենա, գրասենյակներ պետք է ունենա։ Ուրեմն տվյալ առաջարկությամբ մեծ հաշվով մեր բուկմեքերական գրասենյակն ունի 142 բուկմեքերական կետ, որից 92-ը տեղակայված է Երևան քաղաքում, իսկ մնացած արդեն 51-ը մարզերում։ Հաստացի դառնում է, որ մարզերում մենք ամեն քաղաքում գրեթե ունենք մեկ կետ։ Եվ այն վայրերը, դա սա ուղղակի ուզում եմ ֆիքսենք, այն վայրերը, որ առաջարկում է պարոն Սիմոնյանը, դրանք դա Ծաղկաձոր, Ջերմուկ, Սևան եւ Մեղրի քաղաքների մասին է խոսքը։ Տեսեք, 142 բուկմեքերական կետի շրջանակներում գործնություն կատարող կազմակերպող հիմնարկը նպատակը հարմար չի համարել բուկմեքերական գրասենյակ բացել այդ նշված 4 քաղաքներում։ Ուղղակի ելնելով զուտ տնտեսական աննպատակահարմարությունից, մենք այդ քաղաքներից միայն մեկում մեկ բուկմեքերական գրասենյակ ունենք Մեղրի քաղաքում։ Եվ հաշվի առնելով, որ այստեղ խոսքը 92-ը պետք է փոխարինվի ըստ մեր առաջարկի, հա, եթե դա 24-ով Երևան քաղաքի 12 վարչական համայնքներում վերականգնվի 2 կետ, խնդիրը դիտարկում ենք հետևյալ կերպ, որ եթե մի ջինացված մեկ գրասենյակում այսօր աշխատում է 3 աշխատող, մենք ունենանք մինչև 6-ից 8 կամ 8-ից 10 աշխատող վերականգնվի գրասենյակ, դրանով կփորձենք որոշակի ձևով հա գոնե մեղմել գործազրկության հարցը։ Դա այդպես է նախատեսվում, ամենդեպս մենք մեր պլանավորման մեջ այդպես է նախատեսել, որ հետագայում եթե մեզ տրվի այդպիսի հնարավորություն, ունենք մտեցումը գործազրկության հարցը։ Այսքան աշխատատեղ չի կրճատվի։ Մեծ հաշվում չէ, մեծ հաշվում չէ։ Մինչև կազմակերպության կայաններում հանելու մասին դուք աշխատատեղերի խնդիրն եք ներկայացնում, բայց նաև իրենք հիմնավորում են հոգեբանական հա կողմ այս ամենի չի, այս նախագծի, որ մարդկանց ընտանիքներ են կործանվում, եղած չեղածը չգիտեմ, տանում են տալիս, չգիտեմ, այս մասով ընդհանրապես ձեր արձագանքը, և եթե կարելի է հարկային, հա, ձեր վճարումների մասին է, այսինքն բյուջեի վրա ազդեցություն գնահատվել է, ինչպես է լինել։ Ուրեմն, նախ են երևույթները, որոնք մատանշվում են, թե ընտանիքներ են կործանվում կամ ուղղության ինքնասպանության դեպքեր, պահանջություն, արդյոք որևից է մեկը, ուրեմն հստակ վիճակագրություն, այդ երևույթը առաջանում է վիճակախաղերին կամ միգուցե շահում խաղերին մասնակցության ժամանակ, ինտերնետ դիվիդում մասնակցելուց առաջանում, թե կոնկրետ բուկմեքերական գրասենյակներ հաճախելու։ Ես ավելի քան համոզված եմ, որ որևից է մեկը նման վիճակագրություն չունի, և հաշվի առնելով, ուղղակի ենթադրելով, որ ոլորտում շրջանառվող փողը 4-5 անգամ շատ ավելի մեծ է ինտերնետ հարթակում, ես ինքս ենթադրում եմ, որ դրանք ավելի շատ տեղի են ունենում ինտերնետ դիրույթում մասնակցելուց, քան որ կմասնակցեին բուկմեքերական գրասենյակ։
պետական բյուջեի ոգքերի մասով մեր ընկերությունը կոնկրետ 18 թվականին շուրջ 1 միլիարդ պետական բյուջե գումար է վճարել, շուրջ 1 միլիարդ, եւ մոտավորապես 70 միլիոնի շրջանակներում գումար է վճարել տեղական բյուջե, նկատելով Երևան քաղաքի իր վարչական համակարգի տեղական բյուջե կապված գովազդի եւ գիշերային աշխատանքի ծառայությունների մասով։ Պարոն Միքայելյան, մի հարց էլ, մեկ այլ պատգամավոր Հրաչի Հակոբյանը առաջարկում էր, որպեսզի բուկմեկերական ընկերությունների գովազդները սահմանափակվեն, հա, ինտերնետ տիրույթում, զանգվածային լրատվության միջոցներում։ Ձեր կարծիքով սա ինչպես կանրադառնա ոլորտի գործունեության վրա։ Տեսեք, որպես ոլորտում աշխատող մարդ եւ ընկերության տնօրեն, ես շատ դրական եմ վերաբերվում այդ երևույթին, ինչի համար, որտեղ ես ինքս լինելով քաղաքացի, ցանկացած նյութ կարդալուց, ցանկացած հեռուստահաղորդում դիտելուց, այդ խանգարով երևույթը, այդ կանչող, ավահակող այդ երևույթը կարծում եմ, որ այո, միանշանակ պետք է սահմանափակվի։ Հրաչի Հակոբյանի առաջարկված նախագիծը դա չի վերացնում, դա ընդհանրապես կոնկրետ սահմանափակումներ է դնում, թե ժամային իմաստով, թե ինտերնետ տիրույթում դրա չափերի, և թե բուկմեկերական գրասենյակների մասով այդ գովազդի, հա, այդ արտաքին գովազդի ծավալների մասով։ Ես իմ ձեռքից ասեմ, շատ կողմ եմ վերաբերվում այդ երևույթին և կարծում եմ, որ այսով չեք աշխատել այդ դեպքում, եթե բոլոր ընկերությունների մասին խոսք չեմ ասում։ Դուք քննարկել եք այս խնդիրները ձեր գործընկերների հետ, որտեղ տպավորություն կա, որ տեսեք, Վիվարոն չի բողոքում այս օրինագծի դեմ, դուք բողոքում եք։ Երկրորդ օրինագծ այս օրինագծի դեմ, այս օրինագծի դեմ չի բողոքում։ Եթե մա այս կոնկրետ եմ ասում, կոնկրետ այս օրինագծի դեմ չի բողոքում, կոնկրետ զովածի հետ կապված մենք նախորդ գումարման ազգային ժողովում ունեցել ենք քննարկումներ եւ յուրաքանչյուր ընկերություն հստակ հայտնել է իր դիրքորոշումը եւ անգամ նախորդ գումարման ազգային ժողովի մեքտար որ ինքը կողքից տպավորությունը որ մենք դուք եք։ Այսինքն դուք չունեք գովազդ, դուք դեկողմ եք գովազդին, դուք ունեք խնդիր դեր գովազդ։ Այդ դեպքում ինչու եք տեղադրում, պարոն Միքայելյան, եթե դեմ եք որպեսզի տեղադրվի այդ գովազդը։ Որը դուք դարտանե անում ա։ Ու եթե այստեղ սկզբունքի խնդիր կա։ Որը դուք ուն է տալիս, բայց այն ինչ որ առաջարկում է Այս պայն օրենքը ցույց է տալիս, մարդիկ ունենան սահմանափակ գովազդ, ունենան այն ինչ որ օրենքը ցույց է տալիս եւ ունեն։ Եվ եթե առաջարկվում է սահմանափակում մտցնել, ես իմ տեսակետն եմ հայտնում, իսկ կողմում է ցավալը։ Ընդհանրապես։ Դե գնա եւս մի քարտ, Սալեն Սիմոնյանի օրինագծի վերաբերյալ